իրավական շաբաթ։ Աշխատանքային վեճեր մասնագետները վերենհանում խնդիրներն ուղղորդում աշխատողներին։ Ճնշումներ, թե օրենքի կիրառման ազնիվ մղում Երևանի քաղաքապետարանը սկսել է Թուրքիայի բռնագանձման գործընթացը ընտանի կենդանիների համար։ Գործատուն աշխատավարձն ուշացնում է շահագործում է աշխատողներին, չի տրամադրում արձակուրդ։ Այս խնդիրների մասին հաճախ ենք լսում։ Ինչ տեղեկատվություն ունեն աշխատանքային վեճերը Հայաստանում, ինչ պայքարի մեթոդներ են առաջարկում մասնագետները, երբ խախտվել են ձեր իրավունքները, եւ ի վերջո, օնեստություն թե սովորույթներ, ինչով են ուղղորդվում մեր իրականությունում։ Մանրամասները Գևորգ Թոսունյանի պատրաստած ռեպորտաժում։ Աշխատավարձերի չվճարումը Հայաստանում տարածված իրավախախտում է, նշում է աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախկին նախարար իրավաբան Գևորգ Պետրոսյանը։ Այլ է խնդիրը, երբ որ տարբեր շարժարետներով աշխատողները չեն անդրադառնում իրավասու մարմիններին, եւ այդ արարքները մնում են, այսպես ասած, չբացահայտված։ Բայց եթե դուք առիթ ունակ ուսումնասիրելու նախկինում աշխատանքի պետական տեսչության, իսկ այսօր արդեն առողջապահական պետական տեսչության վարույթում գտնվող գործերը, դուք կտեսնեք, որ այո, տարածված են աշխատավարձերի չվճարման դեպքերը։ Լինի աշխատավարձերի չվճարում կամ էլ աշխատողի շահագործում, թե աշխատանքից անօրինական հեռացում, աշխատանքային հարաբերությունների ընթացքում ծագած վեճերը փաստաբան Հերիկ Նաստիգրանյանը պայմանավորում է մի քանի գործոններով։ Առաջինը դա աշխատողների չիմացություն, իրենց իրավունքներից անտեղյակություն, երկրորդ գործատուների անտեղյակություն գործող օրենսդրությունից, և երրորդ, որ ավելի հակված եմ, այս տեխնիկայի և ինֆորմացիայի դարաշրջանում դժվար է կասկածել իմացության վրա, իմացություն, սակայն ցանկության բացակայություն դրանք կիրառելու։ Աշխատողների իրավունքների խախտման խնդրում իրենց բացասական ազդեցություն ունեն նաև արմիությունները, հավելում է Գևորգ Պետրոսյանը։ Արմիություններն են շատ պասիվ, չեն իրականացնում իրենց վրա դրված պարտականությունները, և աշխատողները չեն դիմում դատարան։ Հիմնականում ինչու չեն դիմում դատարան, որովհետև դա մեր ազգային մտածողության հետևանքն է, երբ որ մտածում ենք, թե ինչպես կարելի է դատի տալ գործատուին, հետո գնալ նրա ենթակայությամբ աշխատել։ Բայց իրականում աշխատավարձի հատկապես հավելյալ վարձատրությունների չվճարման դեպքերը շատ տարածված են։ Ինչ վերաբերում է օրենսդրական դաշտին, ապա փաստաբան Հերիկ Նաստիգրանյանի փոխանցմամբ աշխատանքային օրենսգիրքը ընդհանուր առմամբ կարգավորում է դաշտը և առկա իրավահարաբերությունները։ Խնդիրը կապված է հասարակության իրավագիտակցության հետ։ Մեր ձևավորված արտադրող պրակտիկայի հետ աշխատանքային հարաբերություններ, երբ որ ասում են կամ աշխատող գործատու, այդ կատեգորիաները կամ կարգավիճակները անձիկ ձեռք են բերում, երբ որ աշխատանքային հարաբերությունները ձևակերպվում են պատշաճ հրամանով կամ աշխատանքային պայմանագրով։ Դա գիտեն բոլորը, բայց այլ է խնդիրը, որ աշխատանքի ընդունվելիս միշտ չէ, որ գործատուն միանգամից աշխատողին հրամցնում է նրա աշխատանքային պայմանագիրը կամ աշխատողը պահանջում է, որ իր հետ կնքվի աշխատանքային պայմանագիր։ Սովորութային նորմերը մեր ոտ ավելի հզոր են գործում, քան իրավական նորմերը։ 5000 դրամ Թուրք յուրաքանչյուր ընտանի կենդանու համար։ Ինչու է Երևանի քաղաքապետարանը ամիսներ առաջ սկսել Թուրքիայի բռնագանձման գործընթացը։ Դինգո թիմ հասարակական կազմակերպության իրավաբան Հեղինե Խաչիկյանն ու Երևանի ավականու անդամ Անահիտ Բախշյան անդրադարձել են խնդրահարույց հարցին։ Տարեկան 5000 դրամ Թուրք յուրաքանչյուր ընտանի կենդանու համար։ Ընտանի կենդաններ պահելու եւ հաշվառելու մասին կանոնները հաստատելու վերաբերյալ Երևանի ավականու որոշումը ընդունվել է դեռևս 2011 թվականին, սակայն դրանով սահմանված Թուրքիայի բռնագանձման գործընթացը սկսվեց ամիսներ առաջ։ Դինգո թիմ հասարակական կազմակերպության իրավաբան Հեղինե Խաչիկյանի խոսքով, քաղաքապետարանի կողմից այս ակտիվացումը նպատակ ունի սաստել կենդանիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող ակտիվիստներին։ Բանն այն է, որ վերջին շրջանում իրենց բողոքի ակցիաներով փորձել են վերհանել քաղաքի բյուջեի միջոցների անարդյունավետ ծախսման և կենդանիների հանդեպ բռնությունների կիրառման խնդիրները։ Ես կարծում եմ անձամբ, որ սա որոշակի չափով սաստեցման, վախեցման մեթոդ է, որ եթե մենք չկանգնեցնենք մեր շարժումը, հա, իրենք կսկսեն արդեն վարչական միջոցներով, վարչական պատժամիջոցներով մեր նկատմամբ արդեն որոշակի ազդեցություն ունենալ։ Երևանի ավականու անդամ Անահիտ Բախշյանը նույնպես այն համոզմանն է, որ քաղաքապետարանի ակտիվացումն ուղղված է կենդանասեր ակտիվիստներին լրացնելուն։ Ահ դուք շներ եք պահում, ահ դուք շների համար կացարաններ եք ստեղծում, բայց դուք վճարում եք գումարը այդ Թուրքը, որ սահմանել է ավականին, այսպես դրվեց ի հակակշիռ։
Հեղինե Խաչիկյանի խոսքով անհասկանալի է նաև, թե ինչպես է ընտրվել Թուրքի չափը, քանի որ դրա ֆինանսական և իրավական հիմնավորումները առկա չեն որևէ փաստաթուղթում, և մյուս կողմից անհայտ է նաև, թե ինչ նպատակների համար պետք է ծառայեն գանձված գումարները։ Ես պատրաստ եմ 5000 վճարել, սակայն ես այդ 5000-ը դիմաց ակնկալում եմ որոշապետության և քաղաքապետարանի կողմից որոշակի ծառայությունների մատուցում։ Ընտանի կենդանիներ պահելու և հաշվառելու մասին կանոնները հաստատելու վերաբերյալ Երևանի ավականու որոշման մեջ նշվում է, թե պետք է հատուկ տարածքներ լինել կենդանիների զբոսանքի, դիերը թաղելու և դրանց առուվաչարկը կազմակերպելու համար։ Որտեղ են այդ հատուկ նախատեսված վայրերը, որովհետև մենք ոչ միայն նշաններով նման վայրեր չենք տեսնում, այլ նաև առհասարակ նման վայրեր քաղաքապետարանի կամ թաղապետարանի որոշմամբ չկան։ Անահիտ Բաղշյանը օրինակ է բերում արտերկրի պրակտիկան։ Դրսում ես տեսել եմ, ամեն տեղ կարող են շներին և ընտանի կենդանիներին ման տալ, դրված են հատուկ ամաներ, դրված է ցելոֆան, որ տերը ինքը այդ ցելոֆանով այդ արտաթորանքը վերցնի ու գցի աղբամանի մեջ։ Այդ տուրքերը որոշակի նպատակի համար է գնում, այդ նպատակը այստեղ չի երևում։ Երևանի քաղաքապետարանից հրաժարվեցին հարցազրույց տալ, խոստանալով գրավոր պատասխանել հարցերին, սակայն ստացված պատասխանները թերի էին և կարևոր հարցերն անպատասխանային մնացել, իսկ այն հարցին, թե գանձված տուրքերը ինչ նպատակի համար են ծառայելու, քաղաքապետարանի աշխատակազմի առևտրի և սպասարկումների վարչությունից պատասխանել էին։ Համապատասխան տեղական տուրքի գումարը գանձվում է Երևան համայնքի բյուջե և ուղղվում է բյուջեով սահմանված ծախսերի վրա։ Ահա այն ինչ առանձնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք, լինելու ձեր իրավունքը, կհանդիպենք մյուս շաբաթ։